Պան Մելքումյան վարչապետ Նիկոլ Փաշնյանը հայտարարում է, որ Իսկանդերը կամ չի պայթել, կամ պայթել է 10%-ով եւ հարց ուղղում է, այսպես ասած, նախկինների դաշտը։ Դուք այս հայտարարությունից ինչ եք հասկանում։ Իմ համար շատ անհասկանալի է, թե դրանով ինչ հասված։ Նախ ես ուզում եմ հիշեցնել, որ եթե այնտեղ խոսք է գնացել 80-ական թվականների զենքի մասին, Իսկանդերը սկսել է արտադրվել 96-ից։ Ընդ որում այն Իսկանդերները, որ մենք ստացել ենք, դա եթե չեմ սխալվում 15 կամ 16 թվականների ազգային ժողովի կողմից վավերացված 200 միլիոն դոլարանոց վարկի սահմաններում է, միայն Իսկանդեր չի, այնտեղ էլի բաներ են եղել, այսինքն դա պետք է արտադրվեր, ոչ թե միտեղ Իսկանդերա դրած այդ վարկը հաստատում ենք, բերում ենք, որտեղ Իսկանդերը ըստ պահանջարկի արտադրվում, հասցեն ունի արտադրվելու պահին, ոչ թե արտադրում սպասում են ոնց վաճառեն, ինքը տենց բորսայական ապրանք չէ, էլի ասենք Իսկանդերը, սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերվում է քանի տոկոսով կրակեց կամ չկրակեց, սա ինձ համար լրիվ անհասկանալի եւ տարօրինակ եմ համարում, որովհետեւ ինչպես որ ցանկացած զինտեխնիկա, այնպես էլ Իսկանդերը, երբ որ ձեռք է բերվում, տեղակայվում է, տեղաբաշխվում է համապատասխան գաղտնի հասցեով վայրում, ինքը չեմ մոռանում դրա մասին, այսինքն Իսկանդերը չեն դնում այնտեղ ու մոռանում նրա տեղը։ Ուրեմն նա պետք է ժամանակ առ ժամանակ տեխնիկական սպասարկում անցնի, որտեղ Իսկանդերը ունի տեխնիկական բնութագրիչներ, խարակտերիստիկաներ, որի մասնագիտական եւ տեխնիկական եւ ինժեներական սպասարկումը ժամանակ առ ժամանակ պետք է իրականացվի, հա։ Ճիշտ է, ինքը գործող չի, բայց ինքը տեխնիկական բնութագրեր ունի, այսինքն ինքը բարձր ավտոմակայանի նման չի, որ կանգնի պլանային վերանորոգման, բայց մասնագետներ պետք է գան, այսինքն տեխնիկական աուդիտ պետք է անցնի։ Դա սահմանված է տարբեր կարգերով, նրա տեխնիկական աուդիտը արվել է, չի արվել, չէր կարա չարվել։ Ես բացառում եմ, որ այդ տեխնիկական աուդիտը իր սպասարկումը կա ընթացիկ սպասարկում, տենց ինչ որ միջին, ինչ որ ավելի երկար ժամանակի համար, այսինքն պետք է հասկանանք, արվել է թե չէ, եւ ավելի վատ երրորդ հանգամանքը այն ասեմ, որ եթե ինքը կասկածի տակ է դրվում, թե ինչ պատճառով է կրակել կամ չի կրակել կամ այսքան տոկոսով, ուրեմն Պաշտպանության նախարարության համակարգում գոյություն ունեն հատուկ ծառայություններ, որոնք պատասխանատու են դրա համար։ Իսկ եթե նրանք թերացել են, ընդունենք, ենթադրենք, կարողա չեն թերացել, կարողա թերացել են իրենց գործառույթները կատարելու մեջ, այդ համակարգերը հատուկ ծառայությունների կողմից ունեն ուրեմն ներկայացուցիչներ, որոնք պետք է արձագանք են, այդ թե ինչի չէ, ամեն հիմնարկում, այդ հումես հիմնարկումը հատուկ ծառայության ներկայացուցիչ չէ, որ սպասարկում է դեսպանատներում եւ այլ բոլորս գիտենք, չէ։ Հիմա ինչ են արել այդ մեսիջը, այդ ինֆորմացիան գնացել է հասել դեպի վերև, եթե չի գնացել ավելի վատ։ Այսինքն, նույնն էլ եթե նախապատերազմյան փուլում Գերագույն գլխավոր հրամանատարը չի տիրապետել, որ մեր օդը կամ համապատասխան զինտեխնիկան եւ այլն այն մակարդակի չի, որ չի կարող դիմակայել կամ կարող է հակառակորդի ագրեսիային, շատ ավելի վատ։ Այսինքն դրա մասին երկու հարց առաջանում, մեկը ամբողջապես տիրապետել են իրավիճակին եւ այսպես անելանելի վիճակը առաջացել, որ դիվանագիտությունը վերջացել է, բայց նաեւ գիտես, որ չես կարող դիմակայել։ Երկրորդը, որ չես իմացել։ Սա էլ շատ ավելի վատ, որ ասենք թե եթե չես տիրապետում եւ հիմա այս պահին մենք չգիտենք, չէ՞ որ ճշնամին հարձակվում այն ժամանակ, երբ որ համոզված է, որ պետք է հաղթի մեկ, եւ երկրորդ քո ամենաթույլ պահին է հարձակվում։ Հիմա որ պահին ենք մենք հիմա գտնվում։ Կարելի է ենթադրել, որ այդ ոլորտում որևէ բան չի փոխվել, որովհետեւ կառավարման համակարգը նույնն է։ Եվ երբ որ արտգործնախարարը եւ պաշտպանության նախարարը հրաժարական տվեցին միանգամից, իմ մոտ հարց առաջացավ, ես պլենար լիստի ժամանակ տվեցի բարձրագույն պաշտոնյան, ինչի համար նրանք գնացին եւ անվտանգության համակարգի եւ արտաքին գործերը, արտաքին հարաբերությունների պատասխանատուն բարձրագույն պաշտոնյան չէ, այն որ ասում է ռազմի, եւ փակ նիստի ժամանակ ես այդ հարցը տվել եմ Իսկանդերի հոկտեմբերի սկզբին, երբ ենք օգտագործելու, բարձր է Իսկանդերը չպետք է օգտագործվեր խոշոր խաղաբնակության քաղաքի դեմ, դա տրամաբանական չի, կարծիքներ կա, որ ընդունենք նավթագազային համակարգի, դա էլ ես ինչ որ առումով կարամ վերապահումով, բայց դա պատերազմական գործողությունները սպասարկող խոշոր զինապահեստի կամ զինտեխնիկայի կոնցենտրացիայի վրա կարար գնար, որպեսզի թևերը կտրեր հակառակորդի, իմ կարծիքով։ Ինչի՞ չի օգտագործվել։ Այդ հարցերը պետք է տանք։ Եվ պարզեց ես երբ է օգտագործվել, այ բոլորը ասում են Շուշիում է օգտագործվել, բայց ոչ ոք չի մեկնաբանում։ Ճիշտն ասած, Mamulul menk nunizk ինչ որ բան ենք տեսել, որ մեծ փոս է ինչ որ առաջացել Շուշիում, բայց ես ավել բան չեմ կարող ասել։ Բայց չեմ ուզում ասել, այլ ճիշտ։ Իմ քայլի խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունը շատ է քննարկվել Պան Մելքումյան։ Դրանից այդ հայտարարությունից հետո դուք ինչ եք նկատել։ Ցույցերի ժամանակ մարդկանց թիվը պակասում է, թե ոչ, կապված այն հանգամանքի հետ, որ մարդիկ գուցե վախենան, որ տարբեր ակցիաներ իրականացնելիս պետությունը ոստիկանական կամ ուժային համակարգերը կարող են կրակել կամ ուշքիր առնել։ Ես բնականաբար մասնակցել եմ եւ հանրահավաքին եւ երեկվա երթին, դուք էլ եք այնտեղ, բացարձակ չի նվազում դրանից, հակառակը, կարող է դա հակառակ ռեակցիա առաջացնի, որ ավելանան, ասինքն իսկ ով է հավատում, որ մեր հայրենակից ոստիկանը պետք է կրակի, ես բացառում եմ, որտեղ այդ ոստիկանն էլ է, հաջորդ ինչի համար ոստիկանը պետք է կրակի, հետո ինչ որ ժամանակ հետո գնա նստի կամ անմիջապես թեկուզ, հա, ոստիկանը ուզում է, որ ինքը դատվի, չէ, սա այն բանը չի, որ դու ճշնամու վրա պետք է կրակես հրաման ընտրես, սա քո հայրենիքն է, քո ժողովուրդն է, պետք է հիշենք։ Եվ հետ գալով այդ Իսկանդերի թեմային, հետաքրքիր համացում եմ ուզում անեմ, Իսկանդերը այն, որ ասում եմ տեղը հո չեմ մոռացել, ինքը պենսիում ածին չի, ասենք պատկերացեք մի 10 տարի առաջ, 20 տարի առաջ պենսիում ածին համակարգիչը բանով դրած է արկղով ու մոռանում ես տեղը, նա բացում ես նոր համակարգիչ, բայց պենսիում ածին է։ Չի կարելի Իսկանդերը դիտարկել, անհնար է դա, որ տենց պրիմիտիվ մենք դիտարկենք, այսինքն այդ ինչ որ ասվում է, ենթադրաբար պենսիում ածինի տրամաբանության շրջանակներում կարող է տենց կրակես կամ չկրակես, իսկ ով պետք է իմանա, կրակես թե չկրակես։ Այդ հայտարարությունը բնականաբար ես զավեշտալի եմ համարում, այդ ինչ որ դուք ասում եք ով ասել, եւ հակառակը դա կարող է ավելացնել, եթե դուք մտածում եք պետք է ընդունենք մարդիկ խորշեն դրանից, հակառակը ես կարծում եմ ավելի կգեներացնի դա։ Հիմա շատերը դա համեմատում են 2018-ի ռադիոտան դեպքեր, երբ ոստիկաններ ուժ կիրառեցին եւ ասում են փաստորեն նախկին իշխանությունները ավելի բարեխիղճ էին, այսպես ասած, քան ներկաները։ Դուք համակարծիք եք այդ մտքի հետ։ Գիտեք ինչ, տարբեր վերսիաներ կա, ես լսել եմ նաև այն ժամանակվա ուժային կառույցներից մեկի ղեկավարի կարծիքը այդ առումով, որ հրաման չի եղել ամենաբարձրից, որ գնան դրան, բայց միևնույնն է, եթե մենք սենց շատ պարզունակ չնայենք, որ ասենք ոստիկանը, որ կանգնած է ռադիոտանը, ասենք կարող է զենք կիրառի, ասենք օրենքով իրան վերապահված է, որ ինքը կիրառի, բայց մենք ապրում ենք մեր երկրում, մեր հայրենիքում, մենք մի ժողովուրդ ենք եւ սակավաթիվ ենք մենք, երբ որ առաջանում են այդպիսի գործընթացներ, մենք պետք է հասկանանք, ոնց որ հիմա Վրաստանի օրինակը շատերը չեն ուզում որ բերենք, մենք պետք է ավանդույթ դարձնենք, որ բարձրագույն պաշտոնը չպետք է դարձնել կենացման խնդիր։ Այսինքն դու ինչի համար ես կարճում այդ պաշտոնի միջև էր, որի ինչ, ինչի համար։ Եթե առաջացել է այսքան մեծ խնդիրներ, ճիշտ է, դու ժամանակին քվեի ստացել, բայց հիմա պարտություն կրեցինք ցավալի։ Ասենք ընդունենք այդ գախարյան մի փոքրիկ հակամարտության մի փոքրիկ վեճի համար դուրս եկավ, չէ՞, ընդդիմության առաջնորդներից մեկի կալանավորել չկալանավորելու։ Հիմա այս ցավալի իրադարձությունից հետո ինչի՞ է պետք որ դու մնաս դեղ եւ ինչ ես դա ի վերջո, չէ՞ որ ի վերջո դու գնալու ես։ Այսինքն ինչի՞ համար ես, չէ՞ որ կարելի էր հենց սկզբից արժանապատիվ գնալ, ասել չի ստացվել, ես սխալներ եմ արել կամ եւ այլն, կամ չասել ուղղակի գնալ։ Սա ես իմ ցանկությունն է, որ Հայաստանը դառնա այնպիսի երկիր, երբ որ Թեկուզ ինչ-որ մի չափի դες խնդիրները առաջանում, ով կլինի անձից չկախված այդ վարչապետները հրաժարական տան եւ իրանք կենաց մահու խնդիր չհամարեն իրանց համար։ Սա ամենակարևոր Հայաստանի ապագայի լեյտմոտիվն է լինելու։ Եթե մենք այդ ավանդույթը կարողանանք անենք, տենց չլինի որ ասեն 100 հազարավոր մարդիկ կան նոր կգնա, ախպեր ջան, ինչի՞ համար։ Չէ՞ որ ամեն մի իշխանապետություն մեկը մյուսի նման չի։ Նույն բանը կարող ասանաս 30-40 հազար մարդով, նույն բանը կարող չանես 200 հազար մարդով։ Պետք է պետական ազգային մտածողություն այս հարցում։ Ով ուզում է ալնի, կարևոր չի։ Սա է, ես կարծում եմ, որ հիմա հասունանում է պահը, տեսնում եք, որ գործընթացները նոն-ստոպ կշարունակվեն, եւ դրանք ինքնանպատակ չեն, եւ պետք է հաշվի նստել։ Եթե դու, Սևակ ջան, հաշվի չես նստում, ուրեմն այդ հոսող արվակի կամ փոքրիկ գետակի հետ, նա դառնում է մեծ ունեցող գետ ու ամեն ինչ քշում է։ Մենք չենք ուզում, որ Հայաստանը նոր ցնցումների մեջ մտնի, որտեղ դա միայն մեզ վնաս է։ Փոքրիկ արվակները, գետակները հիմա միանում են իրար, մի քիչ մեծանում են, ինքը կդառնա լայնահուն, Լենա գետի նման, Ենիսեյ գետի նման այնքան մեծ, որ մի ափից մյուս ափը չերևում, եւ ճանապարհին ամեն ինչ քշի կտանի։ Էս ենք մենք ուզում։